Մյուս տարվանից բազմաթիվ հարկեր բարձրանալու են, դրանից կյանքը կլավանա։ Իհարկե։ Չեմ կարծում, բայց կմուծենք։ Եկապեք, տեսնենք։ Ո՞ս կլավանա, որ բարձրանա։ Կվատանա։ Ինչու՞։ Եթե ձեզնի շատ են ուզում, ո՞ս կարող է լավանա ձեր կյանքը։ Իսկ ինչու են բարձրացնում, եթե գիտեն, որ կվատանա մարդկանց։ Ես չեմ կարող ասեմ։ Իրան գիտեն, կվատանա, թե հետաքրքրումա, թե չի հետաքրքրում, ո՞ս կվատանա։ Մյուս տարվանից բազմաթիվ հարկեր բարձրանալու են, ի՞նչ եք կարծում, դրանից կյանքը կլավանա։ Հարկեր բարձրանալուց ի՞նչ պիտի լավանա այս արդեն։ Թոշակ բարձրացնեն, աշխատավարձ բարձրացնեն, կլավանա իհարկե այդ դեպքում։ Պարզապես ո՞նց պիտի հարկեր ավելանա, ժողովրդի վրա դժվարությունը ստացվում։ Իսկ ո՞ւմ կյանքը կլավանա։ Ինչ՞ը։ Ո՞ւմ կյանքը կլավանա հարկերը բարձրացնելու։ Եթե հարկերը ճիշտ խորսած են, այսինք վերադառնալ ժողովրդի բարելավման, որը ժողովրդի համար է լավ, իսկ եթե չէ, նրանց որ կրպանել դստում են, ովա եւ չէ մնա։ Եթե հարկերը լավ բարձրանա, ինչը պիտի դրա լավանա, պիտի այդ հարկերը մուծողները կարողանան հարկերը մուծեն, թե չէ։ Չեմ կարծում, խելքի մոտիկ բան չի դա, ընդհակառակը պիտի հարկերը պակասեցնեն, որ հարկատուները ի վիճակի լինեն, չէ՞ որ նրանք եթե բարձր հարկ վճարեն, այդ իրանց ապրանքն էլ ենթադրենք, ինչ արտադրում են, ինչ վաճառում են, ավելի թանկ պիտի լինի, չէ՞։ Դա էլ որտեղից է դուրս գալիս, ժողովրդի գրպանից։ Խելքին մոտիկ չի։